Ժխտողական հեղինակներ կան, ժխտողական հեղինակները անդրադառնում են հայոց ցեղասպանության ամենատարբեր ասպեկտներին, ժողովրդագրությունից սկսած մինչև, ասենք, քաղաքական կամ սոցիալական պատմություն ցանկացած դրվագ հայոց ցեղասպանության։ Եւ հիմա էլ շարունակվում է այդ արշավը, սակայն ուրախալի նաև փաստ կա այն, որ այնուամենայնիվ են mainstream են հիմնական լուրջ հետազոտողները, որպես կանոն նրանք ընդունում են հայոց ցեղասպանությունը որպես փաստ, եւ այսօր զանգվածային բռնություններ եւ ցեղասպանություններ ուսումնասիրող գիտնականները, լուրջ գիտնականները սովորաբար իրենց թույլ չեն տա ամենաակնառու ցեղասպանության ամենաակնառու օրինակներից մեկը ժխտել։ Բայց քանի որ պայքար է այսպես պատմության իրենց տարբերակի ձևակերպման համար, նրանք շարունակում են, ընդ որում բոլոր ուղղություններով, եւ հիմա էլ գիտեք նոր ճակատ է բացվել, ադրբեջանական նրանց կրտսեր եղբայրներն են միացել նրանց, եւ այո, խնդիր է դրված ամեն կերպ վարկաբեկել, նվազեցնել ընդհանրապես հայերի ներդրումը այս տարածաշրջանի պատմության մեջ։